Դե ինչ, բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեր հետ Աղջո լայվը։ Ժողովուրդ ջան, այսօր մեր սիրելի ադմին աբյուզն է, սա ընդամենը րոպեներ ա տևելու սկսելու, հա, րոպե չէ, վայրկյաններ։ Ստեղ ուղղակի ես հələ վազվզում եմ, սպասում եմ, այսօր տրամադրված ենք, որ մի քանի level բարձրանանք էլի։ Արդեն շատ է դժվարացած բարձրանալը։ Ոնց որ վիդեոյի սկզբում տեսաք, այսօր տեսաք ինչեր ա եղել, էդ ինչեր, ասենք լրջով էդ ինչեր, էդի դուք պիտի տենաք։ Արդեն մեր ադմին աբյուզը սկսել է, ժողովուրդ ջան, ու սպասում ենք մինչև մեր ադմին դառոշկեն տա, ստեղ մի քիչ սպասում ենք, սպասում ենք, եկա ժամանակ ինքը մեր ադմին աբյուզի բանը չէր դրել, ինչ էր անունը, ադմին աբյուզի մեր բանը չէր դրել, ադմին դառոշկեն, չաթում ինքը գրեց ինչ կուզեք ունենաք, մենք է ադմին աբյուզի այդ դառոշկեն, ստե ես բան առա, ու այսօր նոր բաներ է ավելանալու, բայց այդ չեմ ուզում միանգամից վիդեոյի սկզբում ասեմ, էդի դուք կտենաք վիդեոն մինչև վերջ նայելուց հետո։ Հեսա ժողովուրդս, միանգամից ինքը արդեն մի քանի րոպե անցավ ու նոր բացեց էս ադմին աբյուզի բանը, ու մենք հələ որ առաջ ենք գնում, հեսա հաստատ մի երկու հատ նոր բաներ ալնելու, պիցցայից հետո ինքը ասաց, որ լինելու է այն մեր սիրելի այն բոյը, որ մենք բան ենք անում, ու սկսվա մեր այդ բոյը, գնացինք, սկսեցինք։ Այստեղ դուք արագ ասած տենում եք, մենք ինչ արագ անցնում ենք, ու ստեմ այնտեղ են գնաց տա բանը վեկալես, այդ մի քանի միլիոն ես է բանը, իմ տիկֆինիտով հասա այն մյուս կողմը։ Ստեղ կեսից նստեցի, էլ հավես չկար, կանգնեցի, էլի ասացի թմին օգնեմ, որտեվ հələ որ բան չկար, անդադ մտքերս փոխում է, էլի, անելուս, անելիքս, 85 միլիոն մենք արդեն ունեինք, ու 14 միլիոն ընդամենը իրանք, այսօր էլի են ադմին աբյուզի պես ալնելու, ես էլի մի երկու հատ ադմին աբյուզ եմ բաց թողել, կներեք ինձ դրա համար, մեկ ադմին աբյուզից մեկը այն էր, այն որ ես պրոստը բան էի արել, էս թեյքինը չեմ մտել, չեմ խաղացել էս այդ օրը։ Ու նենց որ հələ որ բան ենք անում, 260 միլիոն ինձ եկավ էս բանից, ու բացվեց մեր էս իվենտը, որը ես ասել էի։ Կարելի ասել ես մեկնաբանում եմ հիմա ինչ ա եղել էս ադմին աբյուզում։ Էս վիդեոն ընդամենը 1 ժամ մոտավորապես նկարել եմ, բայց ընդամենը դուք 8 րոպե եք էլի տեսնելու մոնտաժի շնորհիվ։ Ստեղ այդ մասկով մարդ եկավ, դե մասկ էլի։ Ու պիտի մենք բան անենք, ոնց հասկացանք, էս, ու վերջապես իմ դեմքը դզվավ, այսինքն առաջին այդ դեմքի շի էլի, որտեղից որ այդ մասկան ա նայում, նորմալ բան ա, ստե, իմ դեմքով է խաղում, այսինքն ոնց որ սովորականի պես, ստե չէր աշխատում սկզբից էս բանը, էլի եկաք այնա, էլի ոչ մի հետաքրքիր բան չկար, ու ստե վերջապես սկսվավ մեր բանը, էս, ինչ էր սրա անունը, մի րոպե, սրա անունը ինչ էր, էս մեր իվենտը կարելի ասել, ու հələ 26 րոպե կար մեր էս բանին, իհարկե դուք կրճատած կարող ա մի 2 րոպեից տեսնեք, որ ուժը այդ աբնևլինյան եղել ա, իմ հետ եղել են մի քանի հատ բաժանորդներ, որոնց ես բարևում եմ ու կոմենտում գրեք, որ դուք իմ հետ եղել եք, ես ձեր կոմենտը կնայեմ ու կլայքեմ, այնպես որ նայեք իմ վիդեոները, լայքն էլ դրեք, չմոռանաք։ Հեսա որ այդ պահը գա, դուք այդ վիդեոյի մեջ կտենաք, ովքեր են, ու ես իրենց անձամբ կբարևեմ, դուք էլ իմ հետ մտեք խաղացեք, ես համարյա կամ մտնում եմ վիդեո նկարելու համար, կամ մտնում եմ, չգիտեմ, խոսքի, պրոստը ժամանակ անցկացնեմ։ Ստե ուժը ես ներվայնացել էի, ինձ էլ դուր չէր գալի էս բանը, էս ինչ էր սրա անունը, ու բանը, սպասեցի, այնքան կանգնեցի դառոշկի վրա, մինչև պրծներ, ու վсё, արդեն 333 տրիլիոն ոնց որ հավաքեցին ու պրծավ մեր էս բանը։ Շատ լավ եղավ, ես ազդում էր իմ ներվին, այն որ հավես չկար, պրոստը կայնել, ինչ-որ մի բան անել, գնաց ինքը ստեղից, ու հեսա մի բան էլի կլինի, էլի, ոնց որ բան էլի, ինչ էր սրա անունը, հրաշքն էլի, ամեն անգամ մի բան տեսնում ենք։ Հիմա նոր ադմին աբյուզն ա, նոր ադմին աբյուզ եմ ասում, նոր բանն ա, իվենտն ա, սա էդ է անելու ա Lucky Եզը, չէ, Lucky Mat կներեք, ստե ես բաները սկսեցի առնել, մի հատ, չգիտեմ, խի հենց մի հատ, բայց մի քանի հատ կարայի առնեի, ու 297-րդ օրով անեմ, շատ դժվար է ելնել այս ուռովենից հետո։ Հələ նայեք իմ բազային էլի, այդ իվենտարին։ 10,000 սկոր, ժողովուրդ, ինչի մասին էր խոսքը գնում ու ինչը եկավ մեզ։ Վիդեոյի սկզբում դուք տեսաք խավարած, չէ՞, էդի։ Հիմա տեսնում եք ինչ ա էդի, ուղղակի նայեք ստե էլի, նայեք, ուֆ, արա 10,000 ջոգում եք, էդ ինչ շատ ա, ու ես ուժը 301 լեվել էի դրանից հետո։ Այն որ էլի սկսվավ մեր էս ապուշ բանը, արդեն ապուշ, էդի անցավ, չանցավ, բայց ստե ես հենց էսա, ես տեսա իմ բաժանորդներին, ես հիշում եմ, որ ես ադմինապզում իմ բաժանորդներին տեսել եմ։ Լևոն ջան, բարև քեզ, կոմենտներում գրի, հաստատ լավ կլինի, ասում եմ լավ կլինի։ Ես սենց այս տղուն փորձեցի այնքան բան տամ, որ ինքը 75% եմ ես տվել, ինքը ինձ 51, էլի որ լավ էր, ուզեցի ես իմ բաժանորդին նվեր տայի, քիչ է որ, ստե մի բան է ոնց որ ավելացրի, թե չէ, չէ, եթե ճիշտ եմ, թե հա, չգիտեմ, в общем, սենց տվեցի ես տղուն, էլի ես իմ ուզել, իմ սրտից ես տվեցի, բայց էլի տղա կար, ես հիշում եմ, հեսա Ռոբ Մաթևոսյան, չէ, եթե ճիշտ եմ, դու էլ կոմենտեմ գրի, քեզ էլ եմ ես բարևում, ջերմ ջերմ։ Ժողովուրդս, ես այս տղուն ման եկա, հեն էր, ես պրոստը դե միշտ տեսա իրան, դրա համար անցա իրա կողով, ես էլի իրան գցեցի թրեյդ ու սկսեցի նվերներ տալ, բան էս միոջը տվեցի ու մի քանի հատ էլի բան տվեցի, ինքը ռեսկի տվեց, տեսա 70 տվե, ինքը 105, դրա համար ես չուզեցի դրա համար տենց անեի, ինքը համաձայն էր թրեյդ անենք, բայց ես ուզեցի իրան ավելի շատ բան տամ, որը ավելի լավ կլինի իր համար, ու ստե մենք այդ արեցինք այդ ամեն ինչ, ու էլի սկսվավ այս մանետների բանը, ու ստե դուք էլի արագացրած տենում եք, էս իմ ամենասիրելի բանն է, ես ճիշտ է, այս բանի մեջ ես առաջին տեղն եմ եղել, իմացեք հենց, երկրորդ տեղը եղել է, եթե ճիշտ եմ, այդ տղեն, Ռոբ Մաթևոսյանը, իսկ երրորդ տեղը Լևոնը, եթե ճիշտ եմ։ Ստեղ, այս տղեն ինձ բան էր տվել, բագել էր խաղս, ես չէի կարող բան անեի, դեսլին տայի, в общем, որ նորմալ խաղայի, դրա համար դուք հիմա սենց եք տենալու այդ դրվագը, ու ես խաղից հետո պրծավ հենց այս խաղը, ռեսպ եղա, որ իմ բանը նորմալ լիներ, ու շատ լավ ատրիվով անցել էի առաջ, 127, տե 131, ու հավաքեցինք էլի լիքը։ Տղեկն են լավ վիզ դրեցին, հասան այդքան, ու վсё, ստե եկա ես տեսա 150-նոց բան ա տալի մի բիլիոնով, հեսա ասեցի խիչ առնեմ, հենց հիմա եք առնեմ, ու դրեցի իմ բանի մեջ, ու ես իմ կարող է սրանցից մեկը էս խաղարկեմ էս միոջ բանմանից, դեռ չգիտեմ։ Ժողովուրդս, այսքան էր իմ շատ լավ վիդեոն, դե ինչ, ձեր հետ էր Խչո լայվը, պակա-պակա, լայք է դրեք ու բաժանորդագրվեք ալիքին։